Առավոտ լուսացավ, սպասում էինք, որ 9-ին այդ մարդը կգա աշխատանքի, իր նույն մեքենայով 001-01 այդ մեքենայով, բայց ցավոք մինչև այս պահը մենք ստեղ ենք, գուցե եսին վերտալյոտով մտել է իրասենյակ, չենք իմանում, բայց չկա, առ այս պահը չկա, չենք տեսել մենք, համենայն դեպս, չեմ անում, սա ինչ խաղա էլի ծնողների հանդեպ, ճիշտ ասած, սա վիրավորանք է ամենայն ստոր ձևն է էլի, այսօր տենում ենք ջրի մեջ մամաները, որոնք հերոս են ծնել այս երկրի համար, սպասում են 30-35 տարեկան մի երիտասարդ, որ պտի գա կամ առ համարի չգա, սա ինչ է նշանակում, գիտեք ինչի սա, այս ամեն ինչը գալիս, որովհետև այն ամենի ինչ, որ մեր երկրում տիրում է, այն անպատժելիության մթնոլորտը, սրանք պատժում են այն մարդկանց, ում որ ցանկանում են, ուրեմն այսօր ազգային ժողովում մի փոքր միջադեպա տեղի ունեցավ, մի պատգամավոր հարվածելա մեկ ուրիշին, իսկույն ժամերի ընթացքում, արդեն որոշեցին, որ պտի անձեռնմխելիությունից զրկվի այդ պատգամավորը, քրեական գործարության ու վաղը միսօր արդեն կլինի բերդում, նուժելի այդ պատգամավորի չափ, Վլադիմիր Վարդանյան, եթե չեմ սխալվում, այդ պատգամավորի չափ չկա մեկ մամա, չեմ ասում 40-50 ծնող, մեկ մամա, որը այս երկրի համար ծնել է երեխա ու այս երկրի հանուն այս հայրենիքի զոհվելա, այսօր այս տղաները ինչ որ անում են, այսօր որ Արգիշտի Քարեմանը նստած է իր կաբինետում այդ շքեղ կյանքը վայելում է, այդ տղաների կյանքի շնորհիվ է, հասկանում ես, որ իրան ինքը գնացել ենք իր մոտ, ինքը պատմում էր իր քաջագործությունների մասին, այմար դու չես տեսել իրական պատերազմը, որ այդքան բան ես պատմում, բամեր տղաները, որ հետ գային ինչեր կպատմեին, այս է իրողությունը, որ սպասում ենք, չեմ մանում, հլա ինչ որտեղ մի հույս ունենք, որ կարող է մարդկային խիղճ ծնվի սրանց մեջ, բայց էլի կասկածանքով եմ ասում այս բառերը, որ այդ սրանք խիղճ ունեն, գիտեք, պահիտակ հիշեցի այդ վարչապետի բառերը, չեմ էլ ուզում եմ բան անեմ, որ ասում էր կեցե Հայաստանի ժողովրդավարությունը, այ մենք իսկական ժողովրդավար Հայաստանում ենք ապրում, չակերտավոր, չակերտավոր ժողովրդավար Հայաստանում ենք ապրում, որ մարդիկ, երևի թե եսին որևէ մի բռնապետ երկրում որևէ մի պաշտոնյա դուրս կգարելի, այսքանից հետո կասեր, գիտեք ինչ, կամ ձեր հարցին կարող եմ պատասխանեմ, կամ լիարժեք չեմ կարող պատասխանեմ, ժամ տվեք, օր տվեք, այս ինչ օրը եկեք ասեմ, հա կամ չէ, իսկ մենք եկել ենք ընդհանրապես իմանանք այն խուլիգանների հանդեպ, որոնք բռնուժ են կիրառել, մեղադրանք առաջադրվել է թե չէ, մեղադրանք առաջադրված է առեսօր թե չէ, թող ասեն չէ ժողովուրդ, ու առհասարակ չի առաջադրվել, որովհետև մեր Հայաստանի Հանրապետության օրենսգիրքը չի թույլատրում ոստիկանին ենթարկել քրեական պատասխանատվության, նրանք պատգամավորի նման անձեռնմխելի են, որ մենք էլ իմանանք ինչ ենք անում, հասկանում եք, այս է մեր ամբողջ ցավը սրանում է կայանում։ Պարոն Սահակյան, հանդիպելու պահանջը ներկայացրել էիք Միջազգային Կոմիտեի Փոշտանգների Վարչության պետ Յուրա Իվանյանին, պարոն Իվանյանն ու է հիմա ներսում։ Յուրա Իվանյանը այդ գործով ըստ իր ներկայացրածի վարչության պետն է, ասինքն ինքնիշները, ովքեր զբաղում են մեր գործով, ամբողջի պատասխանատուն ինքն է, ու մենք որ գալիս էինք, ինքը ամեն անգամ մեզ ընդունում էր, ընդունում էր, պատասխանում էր, ու այն հուզմունքները, որ մենք էինք ունենում, ճիշտ խոստանանք, հանուն արդարության ասենք, որ այդ ապրումները ինքն էր ունենում, և խոստացել էր, ասինքն, և խոստացել էր, որ ամենայն խստությամբ այս գործի հանդեպ, ամենայն մանրակրկիտ պետք է ուսումնասիրենք այս գործը, և ամենայն խստությամբ պատժվելու են այն մարդիկ, ովքեր մեղավորներ են։ Հիմա ինչպես, ինչ եղավոր չեն ուսումնասիրել, այդ արդեն գիտեք ինչ, իմ մեջ, իմ մոտ արդեն երկու տարբերակ է էլի կասկածելի, ուրեմն սրանք կամ մեզ ասելիք չունեն, որ չեն իշտում, կամ վերևից երկու կնոպկա, Հանրապետության հրապարակից այդ կնոպկեն սեղմել է, եկել է Քյարամյանին հասել, Քյարամյանը կնոպկեն իջացրել է Իվանյանին 100%, ես միշտ ասել եմ ու նորից եմ կրկնում, տղաներ, ուրեմն չեք հասկանում, ժողովուրդ ջան, որ այսօր այս ամբողջ երկիրը ղեկավարում է մեկ կոճակից, այդ կոճակը գտնվում է Հանրապետության հրապարակի այդ գեղեցիկ շենքի 3-րդ հարկում, Նիկոլ Փաշինյանի ձեռքին, ինքը նորից եմ ասում, և կարողանում է իրավապահ համակարգին միջամտի գործերին, և օրենսդիր մարմնի, և գործադիր մարմնի, էլ չեմ ասում, որ կարող է և անձնական մարդկանց անձնական գործերին էլ ինքը միջամտնի։
Եվ ի՞նչ եք անելու։ Գիշերը այստեղ եք մնացել։ Ճիշտ ասած, այս գիշեր ստեղ ենք մնացել։ Հիմա վաղը պատկերացրեք, եթե այսօր ինքը չի երևացել։ Քարամյանը, վաղը ուրբաթ, այդպես օր, շաբաթ, այդպես օրը կիրակի։ Հիմա այս պահի դուրսամ ոչ մեկս հլա չենք, ճիշտ ասած, չենք խորտացել, ինչ պետք է անենք, եթե ժամը 3-ին էլ դուրս չգա, կամ միջև 4-ը 5-ը սպասենք, էլի դուրս չգա։ Համենայնդեպս, եթե 3-ին էլ դուրս չգան, մենք միջև էլի 5-ը 6-ը կսպասենք, որ տենանք այս դռնով ով է դուրս գալիս։ Այդ սատանաները ոնց են մտնում շենքը եւ որտեղուց է դուրս գալիս։ Գուցե այն երեխեքին, որ խափում էին, ասում էին Ձմեր պապին Լուսամուտով ամանտնելու, էլի Լուսամուտով մտնում ես դեռով դուրս է գալիս, որովհետև ոնց ինձ իմ ինտուիցիաս է հուշում, կարմիր բերետավորներ կան ահագին վերևը, նրանք ինչի համար են եկել, երեք գիշեր մնացել են, այսօր եւս երկու ավտոբուս ավելացրել են, զուտ այն բանի համար, որ նորից կազմակերպեն, փախցնեն այդ մարդուն, փախցնեն այդ մարդուն, մենք խուլիգան չենք, այ ձեր ցավը տանեն, ախր ասես լրատվամիջոցների դեմը, որ խոսում ենք, մի քիչ վրդոված են խոսում, բայց որ մարդը նորմալ օդունի մեզ, նորմալ մարդավարի պատասխանի, մենք էլ մարդավարի շնորհակալություն կհայտնենք, այս կարգավիճակով հանդերձ գլուխ կխոնարենք դրանց դեմ ու կգնանք մեր գործին, բայց չունեն այդ շնորհքը, սրանք չունեն այդ շնորհքը, նորից եմ ասում, այսօր բերման ենթարկած այդ լակոտները այս մամաների, տղաների հասակին են եղել, ասենք առավել եւս իմ ինձ բերման ով որ ենթարկել է, երևի իրաց պապաներից ես տարիքով եմ, հիմա այսօր սուսանենք, ասենք գիտես ինչ, դրանք իրանց գնան թող իրանց կյանքը վայելեն, մենք էլ այս կարգավիճակով սուսանենք, չենք լռելու։ Գուցե չեմ անում, գուցե մեզ խորհրդան ավելի բարձրաշչյան ացիաներ դի, մենք չեմ անում, կա այս երկրում բարձրաշչյան ացիան, որ օրենքի տարին համապատասխանա գործով, որպեսզի մեր լիարժե պատասխանը ստանանք այս հարցի շուրջ։ Էլ չեմ ասում, որ այդ խուլիգանին մենք դատի ենք տվել իր բանը հայտարարության համար, որ ինքը հայտարարեց, երեք ուղիղ մեկ տարի լրացավ, կունենայինք այս նույն վիճակը, սակայն հարավ զոհեի։ Ես էլ ասում եմ, մեր տղերքն էին ձեր աշկը հանում, խիտ արագ կոտորի, ախր իմ տղեն անձամբ եւ բոլորիս տղաները հաստատ համոզված եմ, ավտոմատը ձեռը մինչեւ վերջին արյան կաթիլը, ականատեսներ կան իրագործով, նորից քրեական գործը հարուցված տղայիս գործով, Վաշտի հրամանատարը նա պատմում, ուրիշ Վաշտի, ցադրուց եկած Վաշտի հրամանատարը, որ տղաները մինչև վերջին պահը, մինչև հոկտեմբերի 30-ը ժամը 6-ը մնացել են իրաց դիրքում, առանց որևէ հրամանատարի, ինքը վիրավորվել է, այդ անծանոթ հրամանատարը ժամը 10-ին իջացրել են, ոտը կտրվել է, մեր տղաները պայքարել են, այդ 4 ժամն էլ են պայքարել, որ կարային դուրս գային, գոնե մի քանիսի կյանքը բարգվել, ու 8-9 հոգին էլ զոհվել այդ հրամանատարում։ Հասկանում եք, այս ձևի հերոսություն էր առաստնողների հանդեպ, այս ձևի վերաբերմունք են ցուցաբերում։